Alliance, déjà. Որը գործում է մինչև ընդհանուր դիվիդիա փորձ։ Այսինքն այս դիմումը այլևս ուշիշ չէ։ Իսկ ինչու եք նման դիմումներ գրել։ Նման դիմումներ գրվել են գնդով այն հանգամանքից, որ հնարավոր է բացակայել հանրապետությունից, հնարավոր է ծագումը չլինես դալու, որպեսզի գործընթացը չկանգնի, կարողանա քո համաձայնությունը, քեզ տեղեկացնելով, դիմումը տանել կենտրոնական դրական հանձնաժողովը, բայց չի եղել ոչ մի համաձայնություն, մենք մեր համաձայնությունը Պարոն Բաղդասյան, սա ինչ բանը գնահատեք, պարոն Բաղդասյան, ապուրին դաշնի ղեկավարների հետ խոսելիս ինչու է առանց ձեր համաձայնությունը։ Մեր հետ չեն խոսել ներկայացնելուց, դա մեզ իրավունք է տվել, որ մենք էլ չխոսենք։ Այսինքն բոլորն են ստորագրել նման դիմումներ։ Ես բոլորի անունից չեմ կարող ասել։ Պարոն Բաղդասյան, հաճույք սա ձեր։ Արդյոք պատասխանեք ԲՀԿ-ն եկելի վերջո ձեր կամքի հակառակ Դեռ որոշում չունեք։ Չեք վախենում ճնշումներից, պարոն Բաղդասյան, ձեր նկատմամբ։ Պարոն Բաղդասյան, Գագիկ Սարուկյանի կանգառակը Ինչպես կգնահատեք են, որ ձեզ չեն հարցրել և ձեր անունից նման դիմում են, ինչի համար է դա։ Ներգրավված վերաբերյալ։ Իսկ ղեկավարության հետ խոսել եք, պարոն Բաղրատյան, Դաշինքի ղեկավարության հետ որևէ այս հարցը պարզել եք, փորձել եք պարզաբանությունը, ինչու այդպես եղել։ Փորձել եմ, պատասխան չեմ ստացել։ Այսինքն չեմ փորձել բայց Փորձել եմ կապվել, չեմ կարողացել։ Ո՞ւմ է Գագիկ Ծառուկյանի հետ, Նաևա Զորավյանի հետ։ Ձեր մեջ շատ անձանց։ Իսկ ինչ ընդունություններ